Սիրելի հայրենագիտներ, քույրերը եւ ղպայրներ, նորեն ես գմիանամ ցեզի, բարձաբես ցույց տալու մեր գեղեցիկ աննկարագրելի Արցախը, որովհետև գրնալալ շատերը, որ Արցախ չգան, կարող է, եթե այդպես շարնագվի, այլ չտեսնան Արցախի ասկեղեցկությունը։ Եվ գիտեմ, գներեք, ցայնս լավ չէ, բայց երկ գա, ինքը Արցախի համար չէ, բայց ես բարերը փոխեցի, որպես երկեմ Արցախի համար։ Եվ միևնույն ժամանակ ցույց տալ մեր գեղեցիկ Ստեփանագերդը, մեր գեղեցիկ Արցախը։ Ինչ կա անել, որ քերված, վարված, ինչ կա անել, որ դանչված, զրկված, Արցախը մեր հայ գագան է, անվաճու հաղթական է, եւ գլինի մեր Շուշին, քանի նրա հբարթ հեմքին, դիքրամ մեծի գնի կգա, շնորհալու սուրբ իրը գա, գամաշտոցի սուրն ու աչը, եւ մեր հայոց սուրն ու խաչը, գամաշտոցի իրն ու աչը, եւ մեր հայոց սուրն ու խաչը։ Երկրորդ համարը մասնավոր Հայաստանի իշխանության համար չի փրկվի մեր թադի ցարթար, ոչ մի Նիկոլ Ռեջաբ Հայդար, քանի տերգա հայ վրիժարու, շունտուրքի թե մարդն չելու, եւ գլինի մերը գրգին, քանի նրա հբարթ հեմքին։ Դժվար է, դժվար է, բայց հավատացեք, որ մեր թադավճիրեն փախուստ չունի, ոչ Նիկոլը, ոչ իր Ալենը, ոչ Անդրանիկ Քոչարյանը, ոչ այդ քբյականները, բոլորը սաղը թադվելու են, սաղը ամեն մեկ հայ երիտասարդի, որ արյունը թափեց, ամեն մեկ հայ դղայի, որ հավատաց, որ մեկ հայրենիք ունինք, քինը պիտի վճարեն։ Հիմա խնդրանքով մեր Հայաստանի Հանրապետության բոլոր մարզերուն, ժողովուրդ, Երևանի վրա միայն հույսը մի տնեք, Հայաստանը չսկսիր Երևանով և չվերջանար Երևանով, բոլոր մարզերուն մեջ ոտքի գեցեք, գրավեցեք քաղաքապետարանները, ցերպակալեցեք քբյականները, որովհետև Նիկոլը հիմա հաստատ բոլոր մարզերեն հավաքել է իր շուները, բերել է իր քովը, որ իրեն պաշտպանեն, փոխանակ հայրենիքը, փոխանակ ժողովուրդը պաշտպանեն։ Ինքը իր 40 քբյականներով բերել է լման փանակը, որ պաշտպանի, իսկ 120,000 հայ թողած է մեզի մենակ։ Ադանք, որ բոլոր գոչ, բոլոր մարզերու մեջ գտնվող մեր հայրենագիտները իշնան փողոց գրավեն քաղաքապետարանները, ցերպակալեն քբյականները, որպեսի ջնշումը թեթևանա Երևանի վրա են։ Գոչ ամենայն հայոց գաթոլիկոսի, մեծ ընդանգի լիգիո, ժամը 6-ին ժողովրդի հետ բոլոր եկեղեցիներ ու զանքերը թողողանչեն, զանքեր ողանչեք, Ադենն է հիմա, գպավե միայն երկով, հիմա է Ադենը, այսօր է օրը զանքերը ղողանչելուն։ Այսօր գամ երբեք, իսկ Արցախը մնալու է հայկական։ Ավելի շիտակը պիտի չանանք, որտև մեկ ձեռքով ձապ չզարնվի ժողովուրդ, չի կարելի էլի, եթե գուզեք մեր երակույնը ձաձանված մնա, իջեք և շուն Նիկոլին իր քբյականներուն հետը տապալեք։ Ողջուններ հայոց աշխարհեն,
ողջուններ Արցախի բաժինեն, հայոց աշխարհի, որում մեջ կան Սյունիքը, Երևանը, չիգա Արցախցի, Հայաստանցի, ինչպես որ քբյականները ըրին, հայերում մեջ չիգա Սև Սպիտակ, գա հայ, միայն հայ, մաքուր հայ. Ողջուններ բոլորին.